Ինչպես կարելի է բաց թողնել մարդուն, ում դու սիրում ես։ Հետաքրքիր հարց է։ Մենակ այն փաստը, որ դու սիրում ես, դու պետք է տաս հնարավորություն, որ մարդը գնա։ Դժվար է, ցավոտ է, շատ անգամ է տառապանքի է վերածվում այս ամենը, բայց դու պետք է տաս հնարավորություն այդ մարդը գնա, որտեղ դու սիրում ես։ Բայց դրա հետ մեկտեղ պետք է հավատաս, հավատք ունենաս։ Հավատք այն փաստին, որ քո կյանքում ամեն բան ավարտված չէ։ Հավատք, որ նորից քո կյանքում կհայտնվի մեկը, ով կլիացնի քեզ, ով կամբողջացնի քո կյանքը եւ կդառնա քո կյանքի կողակիցը։ Գիտես, հավատքը հենց Աստծուց է ծնված։ Հենց Աստծուց է եկել այդ հավատքը։ Ու եթե դու կյանքդ վստահես Աստծուն ու տաս քո ընտանիքի հարցը, քո ապագայի հարցը հենց Աստված որոշի, ինքը գիտի ում դնի քո կողքը եւ ում բերի քո կյանք։ Իսկ եթե մարդը քո կյանքից գնում է, ինչքան է որ սիրես, դու ամենաառաջին պետք է տաս հնարավորություն այդ մարդը գնա։ Իսկ հավատալ ու սիրել ու սպասել, դա քո կյանքում երջանկություն կբերի ապագայում։